մեր առաջին հանդիպումը, որի նախաձեռնողը կազմակերպողը Տավուշ Նանուն հայրենիքի շարժումն է։ Շարժման անդամները կամ խորհրդի անդամները այստեղ են։ Շատ ապրեքվոր ծափահարություն։ Որի եկել են միանալու մեր երկրի տարբեր հատվածներից, ինչպես ասացի, թե կազմակերպություններ, թե անհատներ, ուրախ եմ ողջունելու մեր գուգարած թեմի առաջնորդին, սիրելի Օրնան Սրբազանին, և իրեն ուղեկցող բոլոր մեր սիրելի հարազատներին։ Տավուշ Նանուն հայրենիքի շարժման մասին։ Այն կոչվածը միավորելու առաջին հերթին տավուշեցիներին, ստեղծվելը խորհուրդը, ինչպես ասացին, և ամեն օր մեր շարժումը մեծանում է, տասնյակ մարդիկ են փորձում կապվում միանալու համար, և այդ շարժումը իր նպատակին ի վերջո ծառայելու է, որի վերջին հանգրվանը ոչ վերացական, այլ շատ շոշափելի հաղթանակն է։ Մեր նշանաբանը պատիվ և հայրենիք, մեր շարժումնը Հանուն հայրենիքի, Հանուն Աստծու, Հանուն արդարության և Հանուն ճշմարտության։ Առանց որոնց չկա խաղաղություն, առանց որոնց ոչ մի էական արժեք գոյություն չունի մեր կյանքում, և այդ ճանապարհով է, ինչպես Սուրբ Վարդանի խոսքն է, պիտի բարձրանա ճշմարտության կողմը։ Եվ մենք, մեր պայքարը, մեր շարժումը ճշմարտության մասին է և ճշմարտության համար, որը կարող է արժեք չունի որոշ մարդկանց ուղեղներում և կյանքում, բայց դա մեծագույն արժեքն է, մենք ուրիշ շեղվելու տեղ չունենք, մենք կամ ստի հետ ենք, կեղծիկի հետ ենք, կամ ճշմարտության հետ ենք և արդարության հետ ենք, մեր պայքարը հիմնական իմաստով գաղափարի և հոգևոր դաշտումը, այնտեղ հաղթեցինք, հաղթելու ենք ամենուր, ամենտեղ, որևէ արգել մեզ համար չի կարող լինել։ Ինչու ոսկեպարում, ոսկեպարը այլևս մեզ համար ոչ աշխարհագրական տարածքը, ոչ սահմանափակ փոքրիկ գյուղը, և ոչ էլ, եթե խորքում կուզեք իմանալ, հարցը վերաբերում է մեր ոսկեպարցիներին, կիրանսցիներին, բաղանիսցիներին, ինչ է տեղի ունեցել, քիչ հետո կասեմ ես։ Եվ ինչպես ասացի, ոսկեպարը մեզ համար պիտի դառնա և արդեն դարձել է հաղթանակի խորհրդանիշ։ Ոսկեպարը այլևս վերացածը շոշափելի լինելուց, իր շոշափելիությամբ մեծ խորհրդի արտահայտությունն է դարձել։ Հայաստանում այսօր մարդ չկա և նրա սահմաններից դուրս, որ չխոսի ոսկեպարի մասին, ոմանք նույնիսկ առանց տեղի իմանալու, հետևաբար այն պիտի դառնա և դարձել է խորհրդանիշ, հաղթանակի խորհրդանիշ։ Եվ ոսկեպարցիները մեր բաղանիս, կիրանց, գյուղերի մեր սիրելի ժողովուրդը ընդամենը մի քանի հոգիներով այդ հաղթանակը, այն որոշումները, որ կայացրել են մեր կյանքի հաշվին, մեր կյանքի հաշվին, բեկել են այդ որոշումը, 4-5 պետության դեմ, ոչ միայն ցավոք սրտի Հայաստանում գործող իշխանության որոշումները, այլ ընդհանրապես դրսից ու ներսից բոլորի, ընդամենը մի քանի հոգով, 50-60 հոգի մարդով, և սա փաստումը, որ հաղթանակ կարելի է ձեռք բերել բոլոր առումներով, բոլոր իմաստներով, անկախ թվից ու քանակից, բայց միայն հոգիի մեջ մնալով և իրենց ճշմարտությանը հավատալով, սա է արել ոսկեպարը։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, մեզ ասում են, մենք 1 միլիմետր անգամ չենք զիջելու
հայրենիքի տարածքից, Հայաստանի Հանրապետությունից, որի սահմանները որևէ ձևով մարդկանց ուղեղներում հայտնի չեն, մեզ համար հայտնի են։ Այո, շատ ճիշտ են ասում, հավատացեք, այս մի հարցում ճիշտ են ասում այս մարդիկ։ Ասում են 1 մմ չեն զիջելու։ Իսկապես չեն զիջելու 1 մմ, ճիշտ են ասում։ Ճիշտ են ասում։ 400 քառակուսի կիլոմետր եք զիջել։ Զիջել եք ամբողջ 12000 քառակուսի կիլոմետր Արցախ։ 1 մմ չեք զիջել։ Շատ եք զիջել եւ շատ պատրաստվում եք զիջելու։ Պարզ նրա համար, որ ձեզ ասել են պետք է զիջեք եւ դու կարել եք դա եւ փորձում եք անել դա։ Այս տեսակ ժողովուրդ ունեցող իշխանությունը պետք է երանելի իշխանություն լինի։ Ոչ սեփական ժողովրդին ահաբեկող, ոչ սեփական ժողովրդին խափող, ստող, կեղծող, խափեբայությամբ զբաղվող, ուղղակիորեն։ Եվ ես չեմ չափազանցում, փաստ ենք արձանագրում։ 2021 թվականին այս ճանապարհի վրա, որի մի մասը այսօր ասում են մերը չէ, Հայաստան չէ, պիտի անձնվին, ոսկեպարծիները այստեղ են մեր սիրելի ժողովուրդը, 2021 թվականին Հայաստանի Հանրապետության այն ժամանակ գործող ղեկավար վարչապետի թեկնածու, այս ճանապարհի վրա ոսկեպարծիներ այստեղ են, ձեզ խոստացել է, որ ձեզ ներկայացրել է, որ այս տարածքները պիտի հանձնվեն, ձեզ ասվել է, որ գնացեք ինձ ընտրեք եւ ես էլ իմ գործը կանեմ, ասվել է թե չի ասվել, դուք ձեր գործն արեք, ես էլ իմ գործը, դուք ազնվորեն նվիրված զոհաբերության պատրաստ, այո, արել եք այդ քայլը, անցել ընդամենը 3 տարի այս շենքում, այս շենքում մարտի 18-ին նույն մարդը եկել եւ ասել է, դուք ձեր գործն արեցիք, ես էլ իմ գործն եմ անում, այս տարածքները պետք է հանձնվեն, եթե ոչ, պատերազմ կլինի, եթե հանձնենք, չեմ երաշխավորում, որ պատերազմ չլինի, եթե չհանձնենք, չեմ երաշխավորում, որ պատերազմ չլինի։ Հիմա սա սուտը, կեղծիկը, խաբեությունը թե ոչ։ Ես հարց եմ տալիս ձեզ։ Ինչպես կարող է երկրի ղեկավար գալ եւ ահաբեկել իր սեփական ժողովրդին։ Նշանակում է, մենք իշխանություն չունենք, չի գործում։ Ոչ ձեր նախընտրական ծրագրում, ոչ ձեր կուսակցական ծրագրում, ոչ ձեր կառավարության կազմած այլևս ծրագրում։ Եթե երկու բարակապակցություն ունեք, ասելով թե այս տարածքները պետք է հանձնվեն, ցույց տվեք, ուղղակի ցույց տվեք, ինչի համար եք դուք վերընտրվել, ինչի համար եք ընտրվել այս ժողովրդի քվեները առնելով եւ խաբելով։ Այո, այս մարդիկ ազնիվ կերպով արել են իրենց քայլը, արել են այդ նույն քաղաքացուց, որ դու քվես մուրացել, որը ընդ որում այս օրվա քաղաքական մտքի համար սրբազան արժեքը քվեն, մարդու քվեն, որ մուրացել եւ ստացել ես, ի՞նչ ես արել, խաբել ես, ստել ես, եւ այս սուտը եւ այս ստի մասին պետք անընդհատ խոսվի, անընդհատ։ Ես այսօր խոսում եմ այստեղ որպես այս տարածաշրջանի հոգևոր առաջնորդ, ինձ ասում են քաղաքականությամբ եք զբաղվում, սրանով, նրանով, չեմ էլ ուզում այդ աբսուրդին անդրադառնալ, ժողովուրդ ջան, հիմա այսպես տնավարիով խոսում եմ ձեզ հետ, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք զբաղվում ենք մեր ժողովրդի կյանքով, ճշմարտության եւ արդարության համար։ Եթե սրանից ավելի մեծ ու վեր արժեք կա որևէ մեկի կյանքում, թող ասի այդպես, սա է իրականությունը։ Ինչքան ուզում եք սևացրեք, ինչ ուզում եք գրեք, ասեք show must go on կամ ինչ որ ուզում եք ասեք, կապ չունի դրանից, ձեր հանցանքը եւ ճշմարտությունը չի փոխվում, չի փոխվում, բացարձակ չի փոխվում, ձեր սուտը դրանից չի փոխվում, բացարձակ։ Եվ սրա մասին է մեր անելիքները եւ մեր խոսքը։
Ուրիշ մի բան։ Ես այս բանը չեմ կարող ճշտել, բայց ինձ ասած հասած տվյալներով, եթե սխալ եմ ասելու, ասեմ, բայց գաղափարը կա։ Մեր գյուղացիներից, մեր ոսկեպարծի կարծեմ Բաղանիսցի, վերջը մեր գյուղերից, մեր սիրելի հայրենակիցներին ուզում են ընդգրկել կամ արդեն իսկ նշել են ընդգրկելով միջ պետական այս սահմանազատման և սահմանագծման հանձնախմբի մեջ, պետական հանձնախմբի մեջ, մտածեք դրա մասին, տեսեք ինչ թակարդ ասա։ Մեր ընկել միամիտ երևի համաձայնվել են, բայց ոչ թե ընդգրկվում են նրանք, որոնք ցանկանում են, այլ նրանք, որոնք ընտրողությամբ ուրեմն նշանակվում են, հասկանում եք։ Բայց ինչ է սրա տակ թաքնված։ Ուրեմն, երբ մեր համագյուղացիները մասնակցում են այս օրինակ, ասենք, ենթադրենք միջպետական այս հանձնախմբին, սահմանազատման և սահմանագծման գործին, վաղը մյուս օր ինչ որ ձևով լուծում եղավ հարցի, և մենք ասացինք, որ սա անընդունելի է, ասում են՝ դուք արեցիք, գյուղացիները ներգրավել էինք իրենց, պատասխանատվությունը այդ գյուղացիների վրա է լինելու, ուրիշ ոչ մեկին, դուք եք արել ասում, դուք մեջն էիք, չէ, դուք ասեցիք, որոշեցիք, քննարկեցիք և լուծումը այդպես եղավ։ Եթե չհամաձայնվեն օրինակ ասենք, ասեմ, որ սա ճիշտ չի, սա սխալ է և այլն, և չերաշխավորած կամ երաշխավորած այլևս պատերազմ եկավ մեր ժողովրդի գլխին, ասում են՝ էլի դուք արեցիք, բա մենք հանձնախմբի մեջ էիք, չհամաձայնվեցիք, որ այսպես լինի, դրա համար էլ պատերազմ եղավ։ Երկու ձևով էլ դուք եք մեղավոր, սիրելի ժողովուրդ, ամեն ինչում դուք մեղավոր եք, դուք մեղավոր եք, ամեն ինչում, այս մարդկանց գլխում այդպեսը, զղջում, ապաշխարություն, խոստովանություն, սրբագրում կյանքի գոյություն չունի, մեղավոր եք բոլորդ, մեղավոր եք, այո, մեղավոր եք, ճիշտը, շատ ճիշտը, որ միջև հիմա դուք կանգնացեք այդտեղ կամ նստացեք, իմացեք, բոլոր առումներով մեզ են մեղադրանք դնելու, բոլոր առումներով։ Եվ ես հիմա ասում եմ ուղակի, ինչ պատահեց մեր երկրում, պատերազմ եղավ, արհավիրք եղավ, որև է բան, եթե եկավ մեր երկրում, հենց դուք եք մեղավոր, իշխանավորներ, ձեր ղեկավարով հանդերս, դուք եք մեղավոր, գլխիցը, այստեղից հիմա հենց սկզբից ասում եմ, մեղքը ձերնը, որ չեք կարողացել անվտանգ ու ապահով երկիր ժառանգած լինելով փոխանցել կամ ունենալ, և բերել հասցրել եք ամբողջ ձեր մեղքերով, բերել հասցրել եք այսօրվան, բերել հասցրել եք այսօրվան, որպես մի բուր ժողովուրդ հավաքվի և ճիչ աղաղակ ունենա, որ ինչ անարդարություն եք դուք գործում, իմի ջայլոց երկրի ղեկավարը այն տարածքների մասին, որ խոսում է հանձնելու, ընդամենը 2018 թվականին ինձ ոսկեպարծիները կշտկեն, հետ կկուղեն, այդ նույն տարածքներում վերին ոսկեպարի հատվածում, այստեղ գյուղի գազը բացելուց հետո խրախճանքի մեջ էին, բայց այն ժամանակ չէիք մտածում, որ ձեր օղերը չեն դրանք, բայց այն ժամանակ չէիք մտածում, որ Հայաստանի Հանրապետության սահմանագիծ չեն, կամ որ ժամանակից հանկարծ երազներով ձեր տեսակ, որ այս ամբողջ այս տարածքները, որոնք դուք համարում եք ավերակ, այդ նույն մեզ համար սրբազան հայրենիք ձեզ համար ավերակ տարածքները, այդ երբ վանից որոշվեց, կամ ձեր մտքում արտնացավ, որ էլ մերը չեն, որ Հայաստանի Հանրապետություն չեն, բա ինչպես է գնացել, կերել, խմել, ուրախացել, խրախճանք արել, ինչպես է այդ ճանապարներով անցնում, դառնում, իմի ջայլոց այդ եվրոդիտորդներ են, եվրոդիտորդներ չանցան այդ ճանապարով, բա ինչպես է անցել և անցնում, ինչպես, երբ, որ ժամանակից հետո պարզվեց ձեզ համար այդ խնդիրը, ինչքան կարելի է այս պատուհանները բերել մեր գլխին, մի խոսքով, չեր կարելով, հասկանալով, որ արևը ձեզ նայում, դուք էլ արևին, հետևյալն եմ ուզում ասել, մենք պայքարելու ենք ստի դեմ, կեղծիքի դեմ,
Սա մեծ շարժում է դառնալու հուսամ։ Գիտեմ, որ արցնելու եք, բա հաջորդ քայլը ինչ է։ Հաջորդ քայլը հաջորդ քայլն է։ Ուրեմն, հետևյալն եմ ուզում ասել։ Նախ, որևէ տեսակի գույն չունի մեր շարժումը, որևէ տեսակի երանգ չունի։ Հիմա գիտեմ, ասում են, ռուսները թելադրեցին, թուրքերը թելադրեցին, քրդերը թելադրեցին, ինչի մամ, ամերիկացիք թելադրեցին, էլով կա, եվրոպացիները թե, ինչ ասես ասելու են, արդեն ասել են, որ եկեղեցականները լծված են, ինչը, ռուսների լծին, կագեբեի լծին, եւ այլ, ինչ որ բաներ, ցնդած բաներ, դուք եք բերել ես աղետը, ժողովուրդ ջան, այս մարդիկ են բերել աղետը մեր գլխին, մենք ընդամենը եկել ենք ասելու, վերցրեք ձեր աղետն ու գնացեք, այդքան բան։ Մեր շարժումը լինելու է հետևողական, կազմակերպված, համբերությամբ ամենակարևորը, համբերությամբ, սիրով եւ վստահ, շատ վստահ, որովհետեւ եթե Աստված մեր կողմն է, ով կարող է մեզ հակառակ լինել, որովհետեւ Տերն է մեր լույսը եւ մեր կյանքը, եւ մենք ոչ մեկից չենք վախենալու, որովհետեւ թեպետ եւ ընթանանք մահվան հովիտներով, չեն վախենալու չարից, որովհետև Տեր մեզ հետ ես դու, Քրիստոս արիավի մեռելոց, ժողովուրդ ջան, բոլորի մեր սերն ու գնահատանքը, մենք որևէ բաժանարար գիծ չունենք, որևէ գույն չունենք, որևէ տեսակ չունենք, Տավուշն անուն հայրենիքի պիտի իսկապես ինչպես դարձել այս սահմանապահ ժողովրդի ջանքերով, դարձել հանուն հայրենիքի, այդպես էլ շարունակելու եմ մնալ, եւ հուսամ, որ մեր հաղթանակները չեն ուշանա շատ շուտով, Աստված օրհնի բոլորին, բոլոր մշակութային, այ բոլոր մարդկանց, ովքեր ներկա են մեր սերն ու գնահատանքը, Աստված օրհնի ձեզ։